Իմ կարծիքով եւ պատճառներից մեկը, որ ես այսօր եկել եմ, ես էլ այդ մտահոգությունը միշտ ունեմ, բայց հաջորդ խնդիրն այն է, որ դու չես խոսում այս ամեն ինչի մասին, դա ամեն ինչ նորմալ է դառնում, Երևանում գալ, փրտել մի ամբողջ փողոցի ծառեր եւ տեղը տնկել ինչ որ, չգիտեմ, բալենիներ կամ սակուրաներ եւ այլ եւ այլն։ Եւ բնականաբար այս ամեն ինչը պետքա գա, գալիս է ապացուցելու, այս ամեն ինչը փոխկապակցված է։ Դու չես կարող հանդուրժես քո ծառի կտրվելը կամ չես կարող հանդուրժես Արցախը, Արցախի կորուստը, բայց այս մեկը օրինակ չհանդուրժես։ Այդ բոլորը փոխկապակցված։ Դու ունես իշխանություն, դու ունես մի հատ համակարգ, որ թքած ունի քո կարծիքը Արցախի վերաբերյալ, քո անվտանգության վերաբերյալ, քո առողջության վերաբերյալ։ Եվ այս համակարգի դեմ պետք է ընդվզել։ Ես հասկանում եմ այն ընդվզումը, այն աջակցությունը, որ եվրոպական ֆոնդերից կար մինչև այսպես կոչված թավշյա հեղափոխությունը, դա չկա, որտեվ Եվրոպան ունի այլ, այսպես կամ Արևմուտքը ունի այլ շահեր, այլ խնդիրներ եւ այլն, բայց դա չի նշանակում, որ մենք հասարակություն չպետք է ստեղծենք այնպիսի կառուցակարգեր, որպեսզի նորից ծնենք կենցաղայինից մինչև Արցախի խնդիրները, այսպես ասած, այդ ողջ սեգմենտի վերաբերյալ հանրային ընդվզման համար կառուցակարգեր չստեղծենք։ Մենք պետք է անենք, եթե ոչ, սենց երկար չենք կարող շարունակել։